Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի խորհրդարանի ցավակցությունները, Արեմտյան Հայաստանի մեջ կրկին թոնիլի հաց կթխեն։ Կորոնավարակով ախտահարվածներու թիվը Հայաստանի Հանրապետության մեջ հասել է 1339-ի։ Սևրի մեջ կնքված խաղաղության միջազգային պայմանագիրը կնքվել է Ռզա Թեֆիկ-Կնիկով։ Արմին Էվեկների վկայությունը այսօր Դանիել Վարուժանի ծննդյան օրն է։ Մենք խորցավով իմացանք բարոն Պիեր Թիրպյանի հանգարձակի մահվան գույժը, որ դեղի ունեցավ ուրբաթ օր ապրիլի 17-ին։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի անունով մեր խորին ցավակցությունները գայտնենք անոր ընտանիքին և ընկերներուն։ Անարևմտյան Հայաստանի որդիներ արմատներով Մարաշեն, բարոն Պիեր Թիրպյանը 2018 թվականի մարտ 24-ին արարողության ընթացքին դարձավ Արևմտյան Հայաստանի քաղաքացի, երբ անոր հանձնվեցավ իր պաշտոնական անձնակիրը։ Անգադարելավես ըմբռնած էր մայր հայրենիքի զինվորագրվելու ամբողջ խորհուրդը և հասկացած էր, որ ամբողջ հայության փրկության վերջին հնարավորությունը Արևմտյան Հայաստանի վերականգնման ուղին էր, զոր ան ընդրեց և որուն հետևեցավ։ Ան նաև սրդանց ու իր ամբողջ ավինով մասնակցեցավ Լիոնի Արևմտյան Հայաստանի հայերու համակումարի հանդիպումներուն, որուն անդամն էր։ Պիեր Թիրպյանի հիշատակը կենդանի պիտի մնա սերունդներու գիտակցության մեջ անոր հավերժական օրինագելիության պատճառով։ Բարոն Լեոնարդո Բասմաջյան, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի նախակահ, Դիգին Լիդիա Մարգոսյան, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի փոխնախակահ, Լիոն, 19 ապրիլ 2020 թվական։ Արևմտյան Հայաստանի մեջ կորոնավարակի թեմպայքարի միջոցառումներու շրջանագին մեջ հայտարարված բարեդային ժամին և դունը մնալու կոչին հետևանքով հետաքրքրություն հարաճացել է թոնիլի մեջ տխվող հացի նկատմամբ։ Թոնիլի մեջ հաց տխելու ավանդույթը հայերու գենցաղին մեջ պահպանվեր և մեզի հասել է անհիշելի ժամանակներեն։ Թոնրադուները, որոնք սովորաբար դեղագայված են դնամերձ տարածքին, վերոնշյալ արգելքներուն զուգընթացը սկսել են ավելի հաճախ օգտագործվել։ Դարաձաշրջանին հատկապես քյուղական վայրերու մեջ նույնիսկ ոչ վաղ անցյալին կանանց կողմէ թոնիլի մեջ տխվող հացը այժմ տեխնոլոգիաներու զարգացման և հանրության քաղաքայինացման ժամանակաշրջանին իր դեղը զիջեր է վայրարաններու մեջ թխվող հացին։ Սակայն ողջ աշխարհով տարածվող կորոնավարակին հետ մեկտեղ թոնիլի հացին հանդեպ սկսեցավ աճիլ հետաքրքրությունը։ Հայաստանի մեջ ապրիլի 20-ին ժամը 11-ի թրությամբ նոր կորոնավարակով ախտահարված 48 նոր թեփ գրանցվել է։ Այսօր մասին գայտնի Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդությունների և վերահսկման ու գանխարգելման ասկային կենտրոնը։ Հիշեցնենք, որ 3 հաղորդված դվյալներուն համաձայն գրանցվել էր կորոնավարակով ախտահարված 1291 թեփ։ Ընդհանուր առմամբ ապրիլի 20-ին հաստատվել է կորոնավարակի 1339 թեփ։ Բացասական արդյունք արձանագրվել է 13373 վարակագիրի մոտ փորձաքննությամբ։ Փաստացի այս պահին գպուժվին 737 անձ, վերջին դվյալներով ապաքինվել է 580 անձ, 22 քաղաքացի մահացերը։ Թուրքիա Հանրապետության պատվիրակությունը, որ մասնակցել է Սևրի պայմանագրի ստորագրման, կազմված է Ռզա Թեֆիկեն, Դամատ Ֆերիջ Փաշայեն, Մալիե Նազիրի Թեֆիկ Փաշայեն, Ռեշադ Հալիսեն և Բաղդադի Մեհմեդ Հադի Փաշայեն։ Համաձայնագիրը պետք է ստորագրեին 3 հոգի՝ Ռզա Թեֆիկ, Ռեշադ Հալիս, Մեհմեդ Հադի Փաշա Բաղդադեն։ Դամատ Ֆերիջ Փաշան և Մալիե Նազիրի Թեֆիկ Փաշան Սևրի պայմանագրի ստորագրողներու շարքին չեն։ Եթե ուսումնասիրեք պաշտոնական տեղեկատվությունները, ապա Ռզա Թեֆիկը Սևրի պայմանագրի ստորագրողներեն մեկը իր ցուցմունքներում մեջ չի նշել Դամատ Ֆերիջի անունը, բայց ահա թե ինչ կսե ան։ Առաջարկվող հոդվածները նույնպես հայտնի էին բարձր թրան, քանի որ որոշվեցավ ընդունիլ խաղաղության պայմանները, որոնք առաջարկվեցան Շուրայի Սալթանադին։ Մեզի կմնարու միայն գախել մեր գլուխը և ստորագրել այդ փաստաթուղթը։ Բայց հաղթանակած պետությունները չհամացայնեցան ստորագրություններուն և դեղեկացուցին բարձր թրան, որ իրենք գնիկ կբահանչեն։ Ես նաև ռթը դարերով գնիկ ունեի և զայն վերցուցի հետս։ Հետո մեզի զանգեցին համապատասխանապար Հադի Փաշան, ապա ես այնուհետև Ռեշադ Հալիս Բեյը ստորագրեցինք և կնքեցինք պայմանագիրը, հետո մենք դուրս եկանք միջանցքեն։ Ես ձունգի եկա հայերու հուշահամալիրին առջև և խոնարեցը նհատակներու հոգին խորհրդանշող հավերժական գրագին առջև։ Աչքերուս առջև եկան անաբադի ճամփաները, սովահեր երեխաները, համաճարակներուն զոհերը։ Քիչերը գրնան հասկանալի մաբրած զգացմունքներս։ Արմինե Վեգներ, գերմանացի բժիշկ, որ գվկայի հայերու թեմ կատարված ցեղասպանության մասին ծիզերնագաբերդի հուշահամալիր կատարած իր այցի ժամանակ։ Դանիել Վարուժան, ծնած 1884 թվականի ապրիլի 20-ին, Սեփասի Արևմտյան Հայաստան, սպանվել 1915 թվականի օգոստոսի 26-ին, Չանղերը, 20-րդ հարյուր Արևմտահայ Փանաստեղծ։ Դանիել Վարուժանի ստեղծագործության էությունը եղավ գեղեցկության, ուժի ու աշխատանքի փառապանության դարերքը։ Վարուժանը ծնած 1884 թվականին Արևմտյան Հայաստանի Սեփասիա նահանգի Բրկնիկ գյուղին մեջ։ Ան քրաջանաչ դարձած է գյուղի վարժարանին մեջ, իսկ 1896 թվականին ուսումը շարունակել է Բոլսո մեջ, սկիզբս ակս աղաջ թաղամասի Մխիթարյան դպրոցի, ապա քաղ գետրոնի վարժարանին մեջ։
Բոլիսը երեխային վրա ծանր դպավորություն գծկե անգդեսնե Սուլտան Համիդի գազմագերբած չարտին հետքերը։ Այդ օրերու հալածյալներն էր նաև փանաստեղծի բանթուղթ հայրը, որուն երկար ժամանակ հարազատները գորոնեն ու վերջապես կգտնեն փանդարգված շղթաներու մեջ։ 1902 թվականին Վարուժանը կդեղապոխվի Վենետիկի Մուրադ Ռաֆայելյան թբրոց, 1905 թվականին Փանաստեղծը կմեկնի Բելջիկա և գնդուն Վիգենդի համալսարանը։ Ստանալով բարձրակույն գրթություն, Փանաստեղծը 1909-ին կվերադառնա իր ծննդավայրը, երկու տարի ուսուցչություն գնե Սեփասիո Արամյան վարժարանեն ներս, ապա 1911 թվականին կդեղապոխվի և Տոկիո ասկային ջեմարան։ 1912 թվականին Վարուժանը կհրավիրվի Բոլսոբերայ թաղամասի Սուրբ Գրիգոր լուսավորիչ վարժարան դեսուչի պաշտոնով։ Այս տարիներուն Վարուժանի փանաստեղծությունները լայն ճանաչման կարժանանան։ Դասը դարվա ընթացքին փանաստեղծը գրել է 4 գիրք. Սարսուրներ 1906 թվականին, Ցեղին Սիրտը 1909 թվականին, Հեթանոս երգեր 1912 թվականին և Հացին երգը դպված 1921-ին Եդմահու։ Գրել է նաև նոթեր, հոդվածներ, գադարեր է թարգմանություններ։ 1914 թվականին եղած է 5 հիմնադիրներ են մեկը Մեհյան քրական ամսաթերթի։ 1915-ին ապրիլի 24-ին Վարուժանը գտնվեր է այն մտավորականներու և հասարակական գործիչներու շարքին, որոնք ձերբակալվեր են թրկական ոստիկանության կողմէ։ Անշադերու հետ աքսորվեր է Չանղերը, որտեղ մնացեր է որպես կալանավոր։ 1915 թվականի օգոստոս 26-ին Չանղարի են Այաստ տեղափոխվելու բադրվակով ճամփուն վրա անդաժանորեն գսվան նվի գազմագերված թավադրությամբ Փանաստեղծ Ռուբեն Սևագի և 3 այլ աքսորականներու հետ Երևանի մեջ կա Վարուժանի անունը գրող փողոց և թբրոց։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթու Քամույթ խորոդի գստեղծագործությունը։Իշել խալդա դուրս եկա, լուսնակ անուշ գծոլ էր, լուսնակ աղբեր ուր գերթաս, գերթան վերսաս նասարի, Ես Ավրովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։